Դատախազի հիմնավորումները որքանով էին ձեզ համար ընդունելի, հա, իրավաբանություն այնտեղ կար, թե շարունակում եք փնտրել, որ քաղաքական ճնշում են տեղի ունենում։ Չէ, բնականաբար իրավաբանություն կա, բայց քաղաքական ճնշում միանշանակ, որովհետև տեսեք, եթե տիկին դատախազը կանգնում է եւ որպես հիմնավորում է բերում, որ պարոն Աղազարյանի ցուցմունքները անարժանահավատ են, օրինակ, այն դեպքի համար, որ ես ասում եմ, որ Սևանում մենք զրուցել ենք Սլավիկ Պողոսյանի հետ առանձին, ինքը ասում է անարժանահավատ են, որովհետև Աշոտիկ Ամավոսյանի հերոսահամարը ըստ ալիհավաքների գտել է այդ շրջանակում, դա ոնց կարելի է դնել, ասենք, բանի հիմքում, դա անթույլատրելի է, դնել բանի հիմքում։ Այն ես չեմ ասում, որ Աշոտիկ Ամավոսյանին առաջի անգամ տեսել եմ բանում, առելես հարցակրության ժամանակ, կարող է և ստում եմ բնականաբար, իմ պաշտպանական տակտիկայի մեջ կարող է և ստում եմ, թող դա պարզ են իրավաբանները, բայց ոնց կարելի է ասել, որ պարոն Աղազարյան, դուք ճիշտ չեք ասում, որովհետև ձեր հեռախոսը, Սլավիկ Պողոսյանի հեռախոսը եւ Աշոտիկ Ամավոսյանի հեռախոսը գտնվել են նույն ալիհավաքի տակ, ասենք դուք հասկանում եք դա ինչ է, դուք լրագրողներ եք, երևի թե ձեր համար ֆիզիկայի օրենքները մի քիչ կարող է այդքան մոտիկ չեն, բայց պատկերացրեք, էլի ասենք, հիմա 10 մետր, 20 մետր են կողմ մարդը նույն ալիհավաքի տակ է, անարժանահավատ է, եւ այդ վակումը օգոստոսի 8-ից մինչև 11-ը տեղի ունեցած այդ բուրըն այսպես կոչված հեռախոսազանգերը, կրքերով հանդիպումները եւ այլ, ու դրանից մինչև ամսի 28-ը վակումը, երբ որ տեղի ունեցել, 28-ին տեղի ունեցել, ներքին դիտում է տեղի ունեցել, որտեղ Սլավիկ Կարապետյանը Սլավիկ Պողոսյանին ըստ էության ասում է, ախպեր, փողերը սուր է։ Ես ինչ կապ ունեմ իրանց հետ, մեկը մեկին եւ այն երկրորդ Աշոտի գոյությունը, որ ես գիտեմ, էլի դուք կարող եք կասկածել, բայց ես գիտեմ, չէ՞, դրանք հիմքան տալիս ինձ ենթադրելու, որ սա հապ շտաբ ընդ որում արված գլխավոր դատախազը պաշտոնյաների անուններ չտվեց, բայց ասեց ինչ որ գրություններ եք ուղարկել պաշտոնյաների, բարձրաստիճան պաշտոնյաների հետ եք խոսել, բայց ըստ էության որևէ անուն չտվեց, նախ այդպիսի բան եղել է այս թեման, ինչ որ բարձրաստիճան պաշտոնյաների հետ Չեմ տա, հալա ճանապարհ շատ եմ փակելու, հալա սպասի դու, հալա։ Բանը գրությունները, տեսեք, պարոն Թունյանը խոսած չէ իրա մեջ, բա մենք ոնց շփվենք պաշտոնյաների հետ, բա մենք ոնց քաղաքացիների հարցերին պատասխանենք, լինում է, որ գրություն են գրում, որպեսզի պաշտոնական պատասխան ունենան կարևոր հարց է, եթե թեթև հարցը պարզելու համար կարող է զանգենք եւ ճշտենք այդ հարցը ոնց է, ուրիշ ձև կա, ինձ ժամը 12-ին զանգում են, ես պատասխանում եմ, ինձ ժամը 12-ին զանգում են, հայհոյում են, ես պատասխանում եմ, հայհոյանքով բնականաբար, զանգում են, բան են ասում, ես պատասխանում եմ, լրագրողները ժամը քանից են զանգում, ես պատասխանում եմ, մարդիկ ես որ կանգնեմ այդ կարտոշկի օրինակներ բերեմ, սա խնդիմությանը կթաղեմ այդ օրինակների տակ, թե ինչքան բան եմ արել ես, պաշտպանելով շահարկում էր, բայց շահարկում էր, ես ինչ եմ ուզում ասեմ, ես ուզում եմ ասեմ, որ ինձ ասում են, բա պարոն Աղազարյան, դուք ինչու այն ժամանակ չէիք խոսում, ինչու չէիք ասում, որ սենսա, ես արել եմ, ես չեմ խոսացել, ես համեստ լուր արել եմ իմ աշխատանքը, հարյուրավոր մարդկանց կբերեմ կշարեմ ստե, որ ինչ օգնություններ եմ ցույց տվել, հարյուրավոր մարդկանց կբերեմ կանգնացնել, թե ինչ հարցեր եմ լուծել, հարյուրավոր տեղեր կտարեմ, թե կասեմ, որ ինչ եմ հետևաբար, սա պարոն Թունյանը ինչպես ասեց, սա իմ բաց լինելու հանգամանքն է։ Միակ մի պարոն վարչապետը նույնիսկ ասեց, ասեց պարոն Աղազարյան, դուք պատգամավոր եք եւ էլի բոլորին հասանելի եք։ Պարոն Աղազարյան, չեք փոշմանում Նիկոլ Փաշինյանի եւ ԿՊ-ին պաշտպանելու համար հաշվի առնելով ոչ, Կիլիկյան իմ հայրենիքը ես չեմ համարում եւ ես քիչ եմ համարում Կիլիկյան իմ հայրենիքը, որ այսօրվա ուժեղ տղերքը չվախենան Նիկոլ Փաշինյանից եւ հեռանան ուրիշ երկրներում Կիլիկիա ստեղծեն, թող իրանց հայրենիքին տերել են, ես տղա չեմ համարել իմ հայրենիքը Կիլիկյան, ինչ կարտեմ, կարող է սխալվում եմ, եւ հիմա ասեք։ Հարցը նրա մասին էր, որ դուք չեք փոշմանում այս թիմի պաշտպանելու համար, ովքեր ձեզ նվաստացնում են։ Ինչով է նվաստացրեք։ Դե ասեցին ձեզ տաշել եք։ Ոդե օրինակ բերես Հայկ Կունջորյան օրինակ ես իր պակաս չպատասխանեցի։ Հայկ Կունջորյանը թեւավոր օրինակ բերես, նաեւ վիրավորելով իհարկե բնականաբար, բայց դե պատասխանը ստացա իր խոսքերը ես ասում եմ, չէ, ասեցի իմ ելույթում, որ եթե դնենք ձեր ելույթը եւ լույսը ուղղենք, որպեսզի ստվեր առաջանա, ստվեր չի առաջանում, դատարկություն է մեջը։ Հիմա ասեք պաշտպանել եք թիմը, ես չեմ պաշտպանել թիմը, ես այդ թիմի անդամ եմ եղել։
Եվ այդ թիմի անդամ եմ եղել եւ ամեն ինչին ես պատասխանատու եմ եւ կրում եմ այդ ամեն ինչը։ Իրանք փախած էին, երբ որ ես ասում եի Քյալբաջարը Հայաստանը չի եղել, որպես ժողովրդին դուխ տամ, իրանք փախած էին։ Ովքեր էին փախած։ Բոլորը, այո։ Չէ, Պարոն Աղազարյան, ովքեր։ Պարոն Դե Աղազարյան, ասում բոլորը վայ։ Բայց ինչ եք գոռում։ Ասում բրով Ովքեր այստեղ ներկա գտնվողները ազգային ժողովի Լավ։ Պարոն Աղազարյան, կարծում եք, որ դեռ որոշում չունեն ինչպես են քննարկելու։ Կարծում եք, որ իսկապես չունեն որոշում, դեռ պետք է դատախազի ելույթից հետո էլ եզրակացություն անեն, նոր քննարկել, թե արդյոք։ Մոլյակի համար կներեք, ձեր արտաքին ասեք, որ դուք նայում եք այս ամեն ինչը որ տեսակ եւ այլ, որ դուք լինեիք падգամավոր, ո՞նց կքվեարկեիք, կներեք, էլի տպավորությունը ո՞նց է, ասենք կարողացա ես պաշտպանվել մյուսները, կամ մյուսները ելույթները Ամեն դեպքում քպականների ելույթների մեջ Արման Եղոյանը Բաբկեն կային չէ հարցեր, բայց հենց հարցերի էությունն է կարևոր, որ հարցերն ասում են, որ այն հիմնավոր կասկածը կա արդյոք որ մեկ էս քալին դիմեք, բայց Բարտովիկ Միլասյանը շատ ճիշտ ասեց, հաջորդ քայլը տալու ապարտ դատարան եւ իր մանդատից զրկել, հա բայց ես չեմ հրաժարվում, չեմ մանդատի, ես իմ քննարկեն որոշները։ ես չեմ կարող ասել, բացարձակ չեմ ինֆորմացիա հարցը։ Գրեթե 2 օր է բոլորս հետևում ենք լարված մթնոլորտը։ Ի վերջո էլի ձեր հոգու խորքում դուք հասկացաք որտեղ դուք սխալվեցիք եւ ձեր խղճի առաջ մաքուր եք թե ոչ։ Այո, ես իմ խղճի առաջ մաքուր եմ, ես չեմ սխալվել, ես սխալ թույլ չեմ տվել, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է իհարկե, կարող է պատահել եւ ես որտեղ սխալվել որ չեմ զգում, պետք է կողքից ասել, բայց իմ սուբյեկտիվ կարծիքով ես սխալ թույլ չեմ տվել, ես շատ լավ եմ զգում, շատ հպարտ եմ զգում, որ եղել եմ մի թիմում, որտեղ կան անհատներ, որոնց հետ շփվել եմ միայն ամեն ինչ արժի, իհարկե կան նաև անհատներ, որոնց հետ չարժե նույնիսկ նայել աշխերին, չէ, բայց ես իհարկե բոլոր դեպքերում որևէ փոշմանելու բան չունեմ եւ ես պատրաստ եք կալանավորման։ Դու պատասխանում եմ չեմ միշտ իրավունք։ Իսկ հոգեպես պատրաստ եք, որ էլ ազգային ժողով չեք գալու։ Այդ ինչ դժվար է։